ժամկետ, ասեցին՝ հուլիս է։ Ինչ փոխհատուցում, աղջիկ ջան, մեզ ուղղակի փափուկ բարձ են դնում, ստում են, այս կողմ են, կողմ են տանում։ Մենք չենք հանդիպել։ Իսկ եթե հանդիպել, պետք է որոշենք, որպեսզի հանձնաժողով կազմվի, որպեսզի այդ ժամկետ նշանակվի և հետևի ինքը անձամբ պետք է հետևի այդ գործընթացին, որպեսզի ոչ մի կոպեկ էս կողմ չլինի և ժամկետի ժամանակ մարդիկ փող ստանան։ Գոնե մի սենյակ ստանան, որ կարողանան տեղավորել իրենց ընտանիքը։ Այո, 8 տարի է վարձով եմ ապրում։ Ոչ տուն ունեմ, ոչ տեղ ունեմ։ Փողոցներն եմ անցկացնում։ Երկուշաբթի երեկոյան ժամը 6-ին վարչապետը կընդունի, բայց դուք ձևակերպեք բոլոր կոնկրետ խնդիրները, ձևակերպեք, ձևակերպեք բնակարանների մասով, ձևակերպեք ուրեմն փոխհատուցումների մասով գրաֆիկի և ստեղ ասեցին, որ ժողովուրդ կա, որոնք դեռ պիտի իրացվեն։ Դուք հստակ ձևակերպեք, չի լինի այսպես։ Վարչապետը պատրաստ է և լիքը գործ արվել է այս ընթացքում, վերջին օրերին էլ է արվել։ Դուք եկեք, գրեք ձեր ժամկետները, մենք պատրաստ ենք դրա տակ ստորագրելու և ժամկետները ունեք փոխհատուցման, ունեք բնակարանների խնդիրները։ Ես ձեզ հավատացնում եմ, որ առաջի կիսամյակ մի սենյականոցները արդեն ստացած լինեին։ Արդեն գրաֆիկները կնայեն։ Դա զուտ տեխնիկական պատճառով է ուշացել։